Հայաստանի Հանրապետության ավտոճանապարհներին նախկինում երբեք այսպիսի թալանի չեն ենթարկել։ Խոսքը վերաբերվում է տխրահռչակ արագաչափերի եւ տեսախցիկների գործունեությանը։ Մեր կուսակցության դիրքորոշումն է, որ արագաչափերը միանշանակ պետք է հանվեն Հայաստանի ավտոճանապարհներից։ Եվ այս հարցը մենք դնելու ենք մեր կուսակցության ծրագրային եւ այդ թվում նախընտրական ծրագրերի հիմքում։ Փակվեց լրիվ։ Այո։ Գտեք ձեր սրտի արագաչափը եւ արեք նրա հետ այն, ինչ արեցինք մենք։ Եւ վերջում չմոռանաք արտասանել «Сердечный привет от Հարութինա Զիմզիմովա»։ Իսկ ինչ ենք խոստացել մենք արագաչափերի։ Արագաչափերը միանշանակ պետք է հանվեն Հայաստանի ավտոճանապարհներից։ Մենք ոչ թե նմանակում ենք այս ծաղրածուին, այլ իր խոստումներն ենք իրականացնում։ Հիշում եք, 4 տարի առաջ այս ծաղրածուն տեսախցիկները փակելով խոստանում էր, որ թալանում են ժողովրդին։ Այսօր մենք կկատարենք իր խոստումը։ Նիկոլ դավաճան! Նիկոլ դավաճան! Խաբլան, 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 Խաբլան։